Եվ այժմ ինձ հետ ստուդիա է Ստեփան Գրիգորյանը, հայտնի քաղաքագետ։ Պարոն Գրիգորյան, ես հատկապես ուզում եի ձեզ հետ զրուցել ձեր վերջերս Գյումրիում կատարած այդ հայտարարության շուրջ, որ դուք ասացիք, որ կարող է ամենայն հավանականությամբ կընդգրկվեք Սասնաթրեր քուսակցության ուրեմն ընտրական այդ ցուցակում, ինչը ձեզ դրտեց ուրեմն նման որոշում կայացնել, դեռ պաշտոնական չէ, բայց կարծում եք, որ եթե դուք ասում եք մի բան, ուրեմն դա լինում է տեղի ունենում, ինչու դուք որոշեցիք միանալ Սասնաթրեի ընտրական։ Շնորհակալություն հրավերի համար։ Նախ ուզում եմ ասել, որ մենք բոլորս առաջերդին քաղաքագետները, փորձագետները պետք է այդ զգանք այդ պատասխանատվության պահը։ Իրոք ինչ ազգային ժողով մենք կստանանք, ինչ որակի քաղաքական ընդդիմություն կստանանք կամ ընդդիմախոս կստանանք, դրանից շատ բան է կախված։ Եկեք անկեղծ խոսենք։ Իշխանությունը կամ մեծամասնությունը կունենա Նիկոլ Փաշինյանը, հասկացանք, մեծամասնությունը գիտեք ոնց է աշխատում, սովորել ենք, նույնիսկ եթե փայլուն գաղափարներ ունենան, բայց շատ կարևոր է, ովքեր կլինեն երկրորդ, երրորդ, չորրորդ ուժերը։ Ու դա ինձ դրդեց նրան, որ ես այնուամենայնիվ ի վերջո որոշեցի մասնակցել, ստացա հրավեր Սասնաթրերից, ու հաշվի առնելով, որ իրոք Սասնաթրերում հավաքված են և հայրենասեռ մարդիկ, և ինտելեկտուալներ, ես որոշեցի իրենց հետ գնալ ընտրությունների, այո, կընդգրկեմ ցուցակ, բայց ամենակարևոր նպատակը իմ իրոք օգտակար լինել, որակը բարձացնել, իմ փորձը օգտագործել ու մասնակցել այս ընտրությունների։ Լավ, մենք բոլորիս հայտնի է Սասնաթրերի ուրեմն անցյալը, պատմությունը, իրենք հիմա իրենք բազմաթիվ անգամներ արդեն ասում են, որ բռնությունը չէ իրենց ուրեմն քաղաքական պայքարի մեթոդը, որ նրանք ստիպված են գնացել այդ քայլին, բայց այնուհանդերձ բնակության մի զգալի մասը համաձայն չէ նրանց այդ անցյալի այդ պատանդառության այդ դեպքի հետ, ինչպես գիտենք, թեև իրենք ունեն նաև շատ աչակիցներ, որոնք գտնում էին, որ այն ժամանակ ինչ-որ նրանք արել են, ճիշտ են արել, բայց մենք գիտենք, որ այնուհանդերձ քաղաքական պայքարը պետք է բացառի բռնությունը։ Հիմա իրենք, իբրև դուք քաղաքագետ, վստահ եմ, որ դուք էլ նույն կարծիքին եք, բայց իրենք դատապարտում են բռնությունը, թե ոչ, իրենք հրաժարվել են պայքարի բռնի զինված մեթոդներից, թե ոչ։ Շնորհակալություն փայլուն հարցի համար։ Իրոք դուք ճիշտ եք, իրանց նկատմամբ սիմպաթիաները համատարած են, բայց այդ հարցը շատերը տալիս են։ Առաջինը, ես չէի մտնի այդ համագործակցության մեջ, պայքարի մեջ, եթե համոզված չլինեի, որ դա բացառվում է։ Բացի դրանից, գիտեք, այդ դուք ասացիք, իրանց նկատմամբ մարդիկ լավ են, հարգալից են վերաբերում, երեք մենք եղել ենք Արտիկում և Գյումրիում, հանդիպում եղավ միայն նախաձեռնող խմբերի հետ, իրանց կողմնակիցների հետ։ Կուսակցությունը, որը ստեղծված է ու գրանցված է մի քանի օր առաջ, ստեղծված է մեկ ամիս առաջ, դուք չեք պատկերացնում, հարյուրավոր մարդիկ եկան, շատ լավ հանդիպումներ էին, ուրեմն կողմնակիցներ ունենք, բայց նաև մենք գիտեք ինչ պետք է հիշենք, Եվրոպայի փորձը։ Փայլուն հայտարարություն արեց Եվրոմիության դեսպան Պյոտր Սվիտալսկին, գիտեք, մի քանի օր առաջ, ինքը ասում է, փորձը օգտագործեք Եվրոպայի, օրինակ Իռլանդիայի, Իսրայելի, ժողովուրդը պետք է ասի իրանց տեղը որն է քաղաքական դաշտում, ու այդ փորձը պետք է օգտագործել, երբ որ հայրենասեր մարդիկ, պայքարող մարդիկ իրենց ազգի շահերի համար, որ չկորցնես այդ ներուժը, բերում ես բռնության դաշտից կամ կոշտ պայքարի դաշտից դեպի քաղաքական դաշտ, ոչ թե վանում ես, ու դա է պատճառը, որ ես հաջույքով դրա մեջ մասնակցում եմ, դու գիտեք, հայտնի մեր դեսպան Արապապյանն էլ աջակցում է, բաց ինքը ասեց, որ այդ թիմի հետ է, ինչու՞ ինքն էլ է մտնելու ցուցակ, այդ իրան հարցրեք, ես չգիտեմ, բայց ինքը ի պաշտոն է հայտարարել, որ աջակցում է այդ թիմի հետ։ Մենք համարում ենք, որ մեր ֆունկցիան մենակ նա չի խելոք միտք ասել ու հասարակությունը լսում է, հիանում է, նաև աջակցել, ու այն երանդը, այն ուժը, պոտենցիալը, որը Սասնաթրերի մեջ կա, և հայրենասիրական մասով, և ինտելեկտուալ, դուք գիտեք, որ այսօր մենակ մի քաղաքական ուժ ունի մեծ ու լուրջ հայեցակարգ պատրաստված, այդ Սասնաթրերն են։ Ես մյուսներին չեմ ուզում նսեմացնել, բայց ոչ ոքում մտքով չանցալ, ծրագրեր ունեն, բայց հայեցակարգ, դուք ասկում են, այդ որ ասում են վիդենյա, ապագան, տեսլականը,
ստեղ կարելի է քննարկել ու ես էլ հարցեր ունեմ, բայց ես տեսնում եմ, որ իրանք չեն գալիս, գիտեք, կդերեք էլի, մի քանի տեղ զբաղեցնեն։ Իրանք մոտեցումներ ունեն, այդ մոտեցումները ուզում են իրականացնել, ու հիմա մենք պատրաստում ենք այսօրվա տեղայնացված ծրագիրը, ոնց պետք է միասին գնանք։ Ու ես դա շատ բարձր գնահատում եմ։ Լավ, իսկ դուք այդպես էլ չասացիք, իրենք հրաժարվել են պաշտոնապես, պատասխան կարող եմ տալ։ Եվ դատապարտել են, արդյոք դատապարտում են բռնության ընդառաջ։ Նայեք, գիտեք ինչ, ես չեմ կարող դա չնշել, հիմա պարոն Գրիգորյան, դուք իհարկե ոչ մի առնչություն չունեիք այդ ժամանակ այն ինչ որ կատարվել է, բայց ես ամեն անգամ, երբ Սասնա ծռերի մասին խոսում եմ, նրանք, այո, պատերազմի վետերաններ են, մեծ վաստակ ունեն Ղարաբաղյան պատերազմում եւ այլ, բայց միշտ ես հիշում եմ այն ընտանիքներին, որոնք կորցրել են իրենց զավակներին այդ ճգնաժամի օրերին, խոսքս այն ոստիկանների, զոհված ոստիկանների մասին է։ Միշտ այդ պահը ես պետք է ասեմ եւ նշեմ անպայման, որտեղ նրանց համար այդ պետք է իրենք պաշտոնապես ասեն սա, թե ոչ, որ իրենք ցավում են, իրենց դատապարտում են։ Շնորհակալություն, շատ կարևոր է, եթե այդ բաց թողեցին, ներողություն խնդրում։ Հուլիսի հայտարարությունը Սասնածրեր խմբի, հուլիսի հայտարարությունը իրենց կայքում կա, հուլիս ամսվա, որ փոխվեց իրավիճակը, հեղափոխություն, որակապես ամեն ինչ փոխվեց, այլևս նախկին ռեժիմ չկա, հա, դեռ կազմալուծվածի չկա, ու մենք անցնում ենք քաղաքական մեթոդների, հրաժարվում ենք ուժային մեթոդների, նաև զենքով, հստակ գրված է հայտարարության մեջ։ Դա հուլիս ամիսն էր, կարող եք ստուգել իմ ասածը, դա շատ կարևոր է։ Ու մյուս նյուանսը շատ կարևոր է։ Ես կարող եմ գրել, բայց ես հիմա ուզում եի ձեզնից լսել։ Բայց ես ո՞նց եք դուք մտածում։ Ես այդ պայքարի, այդ համագործակցության կգնայի, եթե իրենցից անձամբ չլսեի։ Այո, պատասխան կա, ես լսեցի, այդ ինչ որ ուզում էի լսել, սպասում էի, որ ասեն։ Այո, իրենք բացառում են, ու այն մարդիկ, ում հետ ես աշխատում եմ, իրենք բացառում են, ու այդ խումբը բացառում են, բայց միտքս նաև ինչու՞ է, դուք շատ նուրբ հարց շոշափեցիք։ Իրոք մենք կորցրեցինք 3 ոստիկան, բայց այսօր ոչ ոք չի վիճարկում, որ այն երկուսը իրաց հետ կապ չունեն։ Նույնիսկ պաշտոնական Երևանը, քնչական մարմինները, մի ոստիկանի հետ կապված հիմա գդում է քնություն, հենց դրա հետ է կապված, որ երկու, չէ՞, անդամ դեր կալանավորված են, ազատ չեն։ Ես ուզում եմ ասել, որ ստեղ էլ ճիշտ ճանապարհով են գնում։ Երկու դեպքում կամ վեճ, մի զոհված գնդապետի հետ կապված կա խնդիր, ուսումնասիրումը շարունակվում է, ու ստեղ է մենք չպետք է, գիտեք, խախտենք անմեղության կանխավարկածը։ Գիտեք, շատ վտանգավոր կլինի, որ ընդհանուր այդ խոսակցությունների շրջանակներում գցենք մեկի կամ երկուսի վրա ու ասենք, տեսակ, բացահայտեցինք, թող ամեն ինչ ուսումնասիրվի, ու վերջինը, որը էլ ավելի կարևոր է։ Գիտեք, մենք պետք է հարգենք օրենքը։ Ի վերջո, նույնիսկ այս ազգային ժողովը, որը մենք քննադատում ենք, ընդունեց, չէ՞, ի վերջո ընդունեց համաներման այդ որոշումը։ Դատարանները որոշեցին կալանքից ազատել, գիտեք, դա շատ կարևոր քայլեր են։ Ուրեմն իրանց ասացին Սասնածրերին, մենք հասկանում ենք, մենք ուսումնասիրեցինք, այնտեղ որտեղ որ դուք մեղավոր չեք, տեսակ, մենք ներում ենք, փակում ենք, ես նկատի ունեմ պետական ինստիտուտները, Սասնծրեր կուսակցությունը գրանցված է ի պաշտոնե այդ, շատ դրական քայլեր են։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, մեզ ձեռնտու է, որ այդ տենդենցները մեզ մոտ չլինեն, այդ քաղաքական, ասենք, դաժան պայքարի, հենց ներգրավել այս ձևի մարդկանց քաղաքական պայքարի մեջ, եթե իրանք և ներողություն խնդրեցին, և ասեցին, հստակ ասեցին, որ մենք հրաժարվում ենք այդ մեթոդներից, ուրեմն դա միայն դրական է պետության համար։ Հիմա հանրապետական կուսակցությունը նորից, ուրեմն, մասնակցելու է ընտրություններին, քիչ առաջ նրանց, ուրեմն, ներկայացուցիչը հայտարարեց, Վիգեն Սարգսյանը, որը լինելու է ցուցակի առաջին համարը, եւ նրանք ասում են, որ մենք ունենք կառույցներ, ունենք բազմաթիվ կուսակցականներ, ունենք մեծ փորձ, մտնելու ենք խորհրդարան, եւ այ Սասնա ծռերի եւ ՀԿ-ի դեր այնտեղ կարծում եմ շատ լուրջ, եթե լինի, եթե երկուսն էլ անցնեն, գաղապարական արճակատման այդպես դաշտ է ստեղծում, այդպես չէ։ Գիտեք, նախ նման բան, թե ես խալում եմ։ Միգուցե, բայց ես ուզում եմ ասել մեկ բան։ Ցավող եմ նշում, որ հանրապետականները ուզում են առաջադրել, դա ցավ է առաջացնում, բացատրեմ ինչու, այստեղ անձնական խնդիր չկա։ Կուսակցությունը, որը կատաստրոֆայի հասցրեց երկիրը, իրանք չուներ
Հա, ֆորմալ իրանք ունեն առաջադրվել, սխալ արեցին, որ առաջադրեցին, դուք կտեսնեք ինչ է կատարվելու, մարդիկ ինչ են անելու իրանց հետ, բայց ստեղ ինձ շատերը գիտեք ինչ են ասում, ճիշտ է, այնտեղ գողական մաս կար, տեսակ հիմա այն ինտելիգենտ տղեկը գնում են, այս ինտելիգենտ տղեկը մեզ ու ձեզ վրա փաթաթեցին այս խայտարակ սահմանդրությունը, իրանք փաթաթեցին ռեյտինգայինը մեր վզին, վերջի իրանց վատությունը իրանք արեցին ազգային ժողովի ժամանակ, երբ որ ռեյտինգայինը չփոխեցին, հենց հանրապետականները մեծ մասով, չէ, տապալեցին այդ օրենքը, միտքս ինչու՞ է կայանում, գիտեք, լուստրացիա պետք է անցկացնես, որ մարդիկ, ովքեր Բարիս բունի մաստով հանցագործություն կատարել են, երբ որ ուզում էին զավթել իշխանությունը, երբ որ ուզում էին Սերժ Սարգսյանը երրորդ անգամ ընտրել ու ընտրեցին, ուղակի ժողովուրդը ըմբոստացավ, իրանք նույնիսկ հասիպ չունեն, գոնե մի ժամանակ պաուզա տալ, նորից առաջադրվում են, ու դա անցանկալի բաների կբերի, ես շատ վախում են, քանի լարված է ժողովրդի իրանց նկատմամբ, շատ լարված է։ Պարոն Գրիգորյան, ասածնածը շատ է խիստ ընդգծված հայացք ունի, որը շատ լավ է իհարկե, Հայաստանի ինքնիշխանության անզիջում, որևէ զիջում, այս արցում նրանք պատրաստ չեն կատարելու, այսինքն Եվ կարծում եմ, որ Հայաստանը շատ է արդեն զիջել իր ինքնիշխանությունը, մասնավորապես Ռուսաստանին, և պետք է Հայաստանը վերականգնի իր անկախությունը, այստեղ նաև դուք օրինակ ինչ եք կարծում, այս հարցերում նույնիսկ քննադատություն կա, թե ինչու պետք է հայկական հողի վրա ռուսական ռազմաբազա լինի, նման այդ առկայությունը ռազմաբազայի նույնպես համարվում է ինքնիշխանության նվազեցում, սահմանափակում, ինչպես է Սասնացրերը այդ ապագայում պատրաստում իր տեսլականը ներկայացնել խորհրդարանում և ինչ քայլերի պետք է գնա։ Արդյոք սա չի հարուցի Ռուսաստանի զայրույթը և ինչ եք կարծում այս հարցերը։ Գիտեք, նայեք, անհրաժեշտությունը Սասնացրերին պարլամենտում առաջին հետ այդ հարցի հետ է կապված, որ Նիկոլ Փաշինյանը այս ծանր վիճակում չհայտնվեր, որ ինքը նույն նիստում հապկի, որտեղ որ ռեալ մերժեցին Հայաստանին, չէ, մերժեցին, հիմա ուզում են Բելարուսի ներկայացուցիչին ընտրել, որ Նիկոլ Փաշինյանը զենք ունենար, ասեր գիտեք ինչ է, եթե դուք այդ հարցը չլուծեք, որը արդար հարց է, որ մնացած մեկ տարին նորից մեր ներկայացուցիչը լինի գլխավոր քարտուղարը հապկի, իշխանության կգան ուժեր, ում դիրքորոշումը ավելի կոշտ է ձեր նկատմամբ։ Հասկանում եք, Սասնցրերը պետք են ոչ միայն դրա համար, որ ազնիվ են, պայքարող են, ինտելեկտ ունեն, այնտեղ լավ խումբ ունեն ինտելեկտոր, ոչ միայն դրա համար, որ Ռուսաստանը իմանա, ավելի խիստ դիրքորոշում Ռուսաստանի նկատմամբ կա։ Օրինակ, Սասնցրերը ինչ են ասում։ Իրանք չեն ասում վաղը հանենք ռազմաբազան։ Իրանք ասում են, որ մասն է ռազմաբազայի հետ կապված, որ նսեմացնում է մեր սուվերենությունը։ Մենք ենք մուծում փող այդ ռազմաբազայի համար։ Անհետետություն, ամբողջ աշխարհում իրանք փող են։ Էդա, այս իրանք չեն ասում, այ վաղը տանենք։ Գիտեք, այս ձևի ստերեոտիպ կա, որ իրանք խիստ են, ուզում են վաղը, որ դուրս գան հապկից։ Ոչ, ես եթե իրանց հետ եմ, ուրեմն այս ճիշտ մոտեցումները, այդ անցումային փուլը նաև մենք ակապահովենք, բայց ապագայում իրանք ասում են, այո, եթե ես ձևի շարունակվի, բազան պետք է դուրս բերվի։ Դուք այդպես միտք եք ասել, կարծեմ դուք եք ասել, չէ, որ եթե Սասնացրերը չլինեին, ապա տարածքներ կկորցներ Հայաստանը։ Դա այդ գաղտնիք չի։ Գաղտնիք չի։ Ինչպես։ Բացատրեմ։ Երբ որ Սասնացրերը իրանք կտրուկ քայլը արեցին, որը նորից են կարկնում, անպայման մենք պետք է միայն խաղախ, բայց եղելա, չէ, այդ դեպքը։ Իսկ իշխանությունները Հայաստանի հասկացան, որ Սասնացրերը, քանի որ շատ ինֆորմացիա ունեն պաշտպանության ոլորտից, ուղղակիորեն իրանց ազդեցությունը շատ մեծ է, այդ մեծ գաղտնիք չի, իրանք գիտեին, որ տարածքների հետ կապված խնդիր կա, ես չեմ ասում այդպես պրիմիտիվ, նախկին իշխանությունը ուզում էր ամեն ինչ հանձնեին, բայց ինչ որ զիջումներ պատրաստ էին տալ, քանի որ Ռուսաստանը ճնշում է, երբ որ Սասնացրերը այդ քայլը արեցին, ստիպված այդ քայլը արեցին, ստապվեցին իշխանությունը, հասկացան, որ առաջ գնալ, ինչ-որ էլի զիջում, ստիպված են, գիտեք ինչ էին Մոսկվայում ասում, տեսակ մեզ մոտ ինչ է կատարվում, ինչ է, ուզում եք, որ մեզ հանեն, ահա, տոյս օգտագործեցին այս կոնֆլիկտը, բացի դրանից, եկեք անկես խոսենք, Սասնացրերը քայլ վախացրեցին այս տարվա ապրիլի 22-ին, երբ որ հիշում եք պիկեր բռնությունների, Նիկոլ Փաշինյանի կողմնակիցների դեմ,
ցուցարարների դեմ իրանք հիշելով սասնացրերի քայլը ուղղակի չհամարձակվեցին կրակել, բայց ես չեմ բացառում, որ կկրակեին։ Միտքս ինչու՞ է, այդ տղեկը իրանք կյանքի առողջության գնով ուշադրությունը դարձրեցին։ Նորից կրկնում եմ, մենք ոչ ոք կողնակի չեն ուժով լուծել հարցը, բայց իրանք այդպես վիճակում էին, բայց իրանք զգայուն են, իրանք հասկանում էին հայ ժողովրդի առջև վտանգներ են ու արձագանքեցին։ Հիմա ես ուզում եմ, որ մենք քաղաքական դաշտում ունենանք բոլոր այդ սպեկտրը, որ այս ձևի անհրաժեշտություն չի դիտել։ Ինչ չեք կարծում, կանցնի այդ 5%-ի շեմը սասնացրերը։ Գիտեք, ես ասացի, որ իրանք սյուրպրիզ կներկայացնեն։ Հա, այո։ Շատ ավելի մեծ արդյունք կտան։ Իսկ ռեյտինգայինով կա այդ հնարավորություն ունեք դուք ռեյտինգայինով։ Ռեյտինգայինով մարդիկ կան, բայց սասնացրերը ու մենք կհավաքենք շատ ձայներ ընդհանուր։ Իբրև կուսակցություն։ Այո, իբրև կուսակցություն, քանի որ ես տեսնում եմ սիմպաթիաները։ Գիտեք, մարդիկ ինձ ինչ են ասում, ես մի քանի օր է որ իմացան, չէ՞։ Այս 3 օրվա ընթացքում, որ մարդիկ իմացան, որ ես իրենց այդ համագործակցությունը ցուցակում կլինեմ, մի քանի մարդիկ ում հետ շփվեցի, գիտեք ինչ ասացին։ Ասեմ, ես հիացած եմ, ասում են, իրանք մեր սրտնում են։ Նույնիսկ, երբ որ մենք ծրագիրը նայում ենք, դիտողություններ ունեն, դուք փայլուն հարցեր բարձրացրեցիք, մենք էլ ասում են ունեն, բայց սրտում են, ու իրանց համար կքվյարկեն։ Իհարկե, ձեր ներկայությունը սասնացրերում բավական այդպես, ոնց որ ասում են, pacifying, այդ խաղաղեցնող այդպես նշանակություն ունի, որտեղ ելնելով սասնացրերից ռազմական, այո, այո, քաղաքագետ, որը շատ հանգիստ կշրադատված միշտ իր հայացքները ներկայացնում է, ձեզ հաջողություն ենք մաղթում, պարոն Գրիգորյան, իսկապես շատ հետաքրքիր քայլ եք կատարել, հավանաբար առաջիկայում լսենք էլի անուններ, ինչ, այո, էլի կլինեն անուններ, մշակույթի գործիչներ, նու ես ասացի Արա Պապյանի մասին, ես կարծում եմ թիմը ուժեղ կլինի։ Այո, անակնկալներ կլինեն։